Սևանը վերջապես ազգային պարկի կառավարման թարմ պլան կունենա հստակեցված գոտիներով, միջև ուր կարող է լինել տուրիստական մասը, ափամերձ ինչ տարածքներում թույլատրել տնտեսական գործունեությունը և կարևորը, որ հատվածներն են առանձնացվում լճի և էկոհամակարգի պահպանության համար։ Յուրաքանչյուրը ունի համապատասխան խիստ և այլ նպատակային կարգավորումներ, ինչը իհարկե թույլ է տալիս ազգային պարկի տարածքում պահպանության հատվածներում իրականացնել օրինակ արգելոցային գոտում խիստ պահպանություն, տուրիզմի հնարավոր գոտում տուրիզմի զարգացում, տնտեսական գոտում թույլատրելի այլ գործողություններ։ Նոր փաթեթը ՄԱԿ-ի զարգացման ծրագրի, Եվրամիության և Գերմանիայի տնտեսական համագործակցության նախարարության համատեղ ֆինանսավորմամբ իրականացվող EU4-Sevan-ի բաղադրիչներից մեկն է։ Դրսի փորձագետների հետ այն մշակել են Թախտաջանի անվան բուսաբանության ինստիտուտի մասնագետները։ Ազգային պարկի թանգարանում ինչ նմուշ տեսնում եք, Սևանում բնադրող հայկական որորը լինի, մյուս թռչունները, տեղում բազմացող այլ կենդանիներ թե աճող բուսատեսակներ կպահպանեն իրենց հատուկ արեալները, օրվա հյուրերին խոստացան աշխատանքային խմբի պատասխանատուները։ Ավելացել են արգելոցային և արգելավայրային գոտիները ի հաշիվ ռեկրեացիոն և տնտեսական գոտիների։ Սա գրեթե ազգային պարկի բոլոր հատվածներում, բոլոր մասնաճյուղերում ակնհայտ է և այն կարևոր նշանակություն ունի ազգային պարկի հետագայում բնության պահպանության միջազգային միության չափանիշներին համապատասխանեցման ճանապարհին։ 21 ամիս տևած դաշտային հետազոտությունների ու վերլուծությունների փուլն ավարտված է։ Կառավարման պլանի նախագիծն այսօր այն մշակող թիմը փոխանցեց Սևան ազգային պարկի ղեկավարությանը։ Բնապահպանական խնդիրներն ուշադրության կենտրոնում պահելու հետ մեկտեղ ծրագիրն իրենց հնարավորություն է տալիս նաև էկոզբոսաշրջության միջոցով ֆինանսական լրացուցիչ հոսքեր ունենալ, ասում է պարկի տնօրենը։ Ավելի ախտան լինելու տուրիստների հոսք, ավելի մեծանա հոսքը տուրիստների գա և ինչի՞ չէ, մենք այսօր հողերը դնում ենք վարձակալությամբ և տալիս ենք այն մարդկանց, ովքեր որ պետք է մեզ ներդրումներ դնեն, անեն այդտեղ, օրինակ ունենք դրախտիկում, արդանիշում, շատ մեծ ներդրումներ, որ արդեն այս տարի կբացվեն և ընթացիկ ունենք շուրջ 20 միլիոնից ավել ներդրում անողներ, որ պետք է անեն ընթացիկ 1-2 տարի։ Կառավարման պլանը իրավական ուժ կստանա միայն պետական մակարդակով հաստատվելուց հետո։ Դրա միջոցով Հայաստանը կկարողանա նաև ապահովել ստանձնած տարատեսակ հանձնառությունները կլիմայի հարմարվողականության ու կենսաբազմազանության պահպանման տեսանկյունից, նկատեցին միջոցառմանը մասնակցող շրջակա միջավայրի նախարարության և Եվրամիության ներկայացուցիչները։ Մենք առաջին անգամ կկարողանանք ուսումնասիրության և գիտական աշխատանքների, վերլուծական աշխատանքների արդյունքում անցնել կայուն և գիտական հիմքով միջոցառումների իրականացմանը։ Ինչ է պետք անել երկրի բնակչության ամենօրյա կարիքների և Սևանի բնապահպանական խնդիրների ճիշտ բալանսավորման համար։ Աշխատանք, ամենօրյա ռեժիմով շատ աշխատանք, հասնելու թիրախավորված նպատակներին։ Նպատակը առողջ Սևան ունենալն է։ Լճի ծաղկելն առաջիկայում էլ խնդիր կմնա, բայց ափամերձ սոճիների հիվանդության հարցը հերքվել է։ Գենետիկ հետազոտությունը ցույց է տվել, որ ծառերը չորացնող վտանգավոր նիմատոդոզ որդը ազգային պարկի տարածքում չկա։ Հերմինե Բաղդասարյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։